Is hats mer hanabazort dur mez aysor. Aysorvan avederan e hugasi 10:25-37 voru mech kgartank gsey aha orinaganeren mege getsav portserov hisusin gser vartabet inch petke enem vorpesi havidenagan yank jarakke Եվ մեր դերը պատասխանի առ։ Օրենքի մեջ ինչ գրված է։ Ինչպես կդարտաս։ Եվ նա պատասխանեց ու ասաց. Բիդի սիրես կուդեր Աստվածդ ու ամբողջ սրտովդ եւ ամբողջ հոգիովդ եւ կու ամբողջ զորությամբ։ Եվ կու ամբողջ մտքովդ։ Եվ բիդի սիրես կու ընկերոջը ինչպես կու անձդ։ Եվ Հիսուս անորը ասաց. Ճիշտ պատասխան տվիր. Այդ դրե եւ գբրգվիս։ Եվ նա, այսինքն օրինականը, ուզելով ինքն իրեն արտարացնել, ասավ Հիսուսին. Իսկ ով է իմ ընկերս։ Հիսուս պատասխանեց ու ասաց. Մարդը Երուսաղեմեն Երիքով գիշներ Եվ ինգավ ավազակներուն ցերկը, որոնք մերգացուցին, վիրավորեցին եւ գիսամեր լքերով կացին։ Պատահեցավ, որ քահանամը նույն ճանապարհով իջավ, անոր դեսավ, այսինքն վիրավորյալին եւ անցավ։ Նույնպես եղավիդացին, նույն դեղով անցնելով, դեսավ, Եվ լքեց վիրավոր մարդը ու քնած։ Սամարացին, որ գճամպորտեր, եկավ նույն դեղով անոր մոտ, եւ տեսնելով անոր, քթած, եւ մոդենարով գաբեց անոր վերքերը, վրան ցետ ու քինի տապեց, ու տնելով անոր իր կրաստի վրա, դարավ իջևամը եւ խնամեց այն։ Եվ հաջորդ օրը Երբ դուրս գուկար այնտեղին, իջևանադիրոջը երկու դահեգան հանեց տվավ եւ ասավ. Խնամե այս վիրավոր մարդը, եւ ինչ որ ձախսես անոր վրա, իմ մույս անգամ քարուս գհատուցեմ քեզ։ Արդ ըսկես, գսե Հիսուս, այդ երեկեն որ մեկը մեր ցավորի պես վերաբերվեցավ այդ վիրավոր մարդուն հետ։ Ով ավազակներու ցեպների կած։ Եվ սավ նա, ով անոր պարի գործեց։ Հիսուսը սավ կնա եվ տուն նույն ցևով գրել։ Սիրելիներ, եթե երբևէ մեզի հարցնեն երկնքի արքայությունը ժառանգելու մասին, հազիվ թե գտնվի մարդը, որը հրաժարվի երկնքի արքայությունը վայելելու հաջույքը։ Այդպես չէ։ Բայց եթե հարցնեն, թե ինչ են պայմանները երկնքի արքայությունը ժառանգելու, այստեղ է, որ մենք կդժվարանանք պատասխան տալ։ Ամեն ինչ գաղված է անգետե մենք, ավետարանի քրվածը ինչպես կընթերնենք, կամ արդյոք կգարտանք։ Այսօրվա ավետարանի երկխոսութենեն հասկնանք, որ Աստված պետք է սիրել ամբողջ սրտով, ամբողջ հոգիով եւ ամբողջ մտքով եւ ամբողջ զորությամբ եւ բացի անգեր պետք է սիրենք մեր ընկերոջը ինչպես մեր անձը, որպեսի բրգվենք։ Ուրեմն մեր բրգության համար մեծ չանք պետք է, քանի որ անոր համար շատ տանք վճարեց մեր դերը։ Իսկ դու գիտես, թե ով է քո ընկերդ, որում պետք է սիրես քո անձիպես։ Միթե մենք անծանոթ մարդուն գրնանք սիրել մեր անձիպես, կհարցնես դու, ինչպես հարցուց երիտասարդը Հիսուսին. Մինչ դու Աստծուն չես սիրել և աստվածային առաքինություններով քեզ չգրտես, ոչ մեկ ունալ չես կրնար սիրել։
որովհետև սիրել մեկուն կնշանակե անոր չվնասել, անոր չանդեսել, անոր դեսնել ավելի լավ վիճակի մեջ, քան գա։ Օրինակ, ինչպես որ հրավ բարի համարացին և գաբեց անոր բերքերը։ Ամենքս ալ մեր կյանքի մեջ կունենանք նման օրինակ դեպքեր, սակայն անշահախնդիր գոգնե այն մարդը, որը գսիրե Աստուծո։ Ամեն օր կգարտա պատկանները, իր սրդի մեջ ունի նաև դեր և անոր խոսքերը։ Սիրելու առաքինությունը ամենուն հասանելի չէ ցավոք սրդի, նայելով մեր իրականությանը։ Չէ որ մենք ալ շատ հաջախ արագի կահանայի և ղևիդացիի պես գանցնինք գարիքավորի մը կողքով, չնգադելով անոր, բայց Աստված վարձադրությունը կխոստանա անոր, որը կտաց այդ վիրավոր մարդուն։ Այս կտալու նույն պատվերը մեր դերը Հիսուս մեզ գուդա արագի միջոցով ըսելով, գնա և տուն նույն ձևով վրե։ Հետևաբար շատ կարևոր է, թե մենք ինչպես կգարտանք, ինչպես կհասկնանք և ամենակարևորը, ինչպես կգադարենք մեր գարտացածը։ Աղոթենք միասին։ Դեր Աստված, մարդասեր Հոր որդի, Դու որ օգնական և բահաբան ես քեզ հուսացողներուն, կտա քո առարչական սիրով և օգնությամբ, և մեզ ամբորձ ու անսայտակ բահե սատանայի որոգայքներեն։ Բրգե և բահե քուզարաներդ չար աչքերեն, չար լեզվեն և ամենայն երևելի և աներևույթ թիվական բիղծ հնարքներեն։ Amen.